Բարև բոլորին, քանի որ հիմա գարուն է և պարկի շրջանն է, որոշեցի պատրաստել սպանախով և սնկով ուտեստ։ Այս ուտեստը շատ համեղ, թեթև և միաժամանակ հագեցնող ուտեստ է, որը հիանալի տարբերակ է նախաճաշի, թեթև ճաշի և նույնիսկ արագ ընթրիքի համար։ Թարմ սպանախի նուրբ համը և սնկերի հաճելի բույրը շատ լավ հարմարվում են փափուկ և ախորժելի այս ուտեստի հետ։ Սկսենք այն պատրաստելը։ Կտրատում ենք 3 կապ սպանախը, այն լցնում ենք կաթսայի մեջ։ Ես այսպես եմ անում, որովհետև այն եփելու ընթացքում ջուր է տալիս և որովհետև կարողանանք այն հեշտությամբ քամել։ Ծածկում ենք կափարիչով և թողնում, որ այն պատրաստվի։ Առանձին թավայի մեջ լցնում ենք բուսայուղը, կարագը, թողնում ենք, որ այն հալչի։ Եվ անմիջապես այստեղ լցնում ենք սունկը։ Իմ մոտ պահածոյացրած կտրատած սունկ է, դուք կարող եք վերցնել սովորական շամպինյոն տեսակի սունկ։ Աղ ենք անում, խառնում ենք, կոտրում ենք 3 ձուն, համեմում ենք սև պղպեղով, աղով և հարում ենք այդ ամենը։ Ավելացնում ենք սնկին, քերում ենք 1 ատամիկ սխտորը, խառնում ենք, վրան լցնում ենք արդեն ջրքամած սպանախը, խառնում ենք, ծածկում ենք կափարիչով և մի քանի րոպե թողնում պատրաստվի։ Ահա այն պատրաստ է։ Լցնում ենք մատուցվող ամանի մեջ։ Այսքան պարզ բաղադրիչներից ստացվեց շատ համեղ, նուրբ ու ախորժելի սպանախով և սնկով ուտեստ։ Հուսով եմ բաղադրատոմսը ձեզ դուր եկավ և ոգեշնչեց պատրաստել նաև ձեր խոհանոցում։ Եթե հավանեցիք տեսանյութը, անպայման բաժանորդագրվեք, սեղմեք հավանման կոճակը և գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում։ Բարի ախորժակ։ Մինչև նոր համեղ հանդիպումներ։